Սկսենք, հարգելի գործընկերներ։ Մի քանի շեշտադրում ներկայացնեմ ձեր թույլտվությամբ։ Երեկ մենք, կարելի ասել, ունեցանք մի իրավիճակ, որը Հայաստանի Հանրապետությունում ես երբևէ չէի տեսել։ Այսինքն իրավիճակ, երբ այլևս Կենտրոնական ընտրական հանձնաժողովը արձանագրում է, որ պատգամավորի թեկնածուն այլևս ունի պատգամավորի կարգավիճակ եւ դրա պայմաններում անկախ այդ հանգամանքից իրականացնում է քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու միջնորդության քննություն։ Մենք նման դեպք նախկինում չենք ունեցել։ Մի հետաքրքիր հանգամանք բացահայտեմ ձեզ, 2021 թվականի հուլիս ամսին Հայաստանի Հանրապետության դատախազության կողմից, երբ արդեն Սահմանադրական դատարանի որոշումը հրապարակվել էր, ներկայացվել էր միջնորդություն քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն։ At GoDaddy, we know your website is the center of your online business. Help protect it from online threats with website security. Every GoDaddy plan comes with an SSL certificate that'll protect your customers' sensitive data, along with daily malware scans and a firewall, all of which you can manage from one place. A protected site will also help your search ranking. Get peace of mind for your online business today with GoDaddy. Գործընթացը։ Ինչ տեղի ունեցավ հաջորդիվ։ Դատախազությունը այլևս 2021 թվականին Իշխան Զաքարյանի վերաբերյալ միջնորդություն չէր ներկայացրել։ 2026 թվականին իրավիճակը այլ է։ Նույն դատախազությունն է, բայց Կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերադարձնելու մասին որոշմանը հաջորդած ժամանակահատվածում կրկին ներկայացնում է միջնորդությունը։ Շատ կարևոր հանգամանք եմ ուզում նշել։ Միջնորդությունը նորից ներկայացվել է հուլիսի 13-ին։ Միջնորդության բովանդակությունից ակնհայտ է, որ կարծես դատախազությունը Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կարգավիճակը որոշակի իմաստով շփոթել է վարչական դատարանի կամ վերաքննիչ վարչական դատարանի հետ, որովհետև Կենտրոնական ընտրական հանձնաժողովին նույն միջնորդությունը ներկայացնելով ակնկալում են, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարզապես իր դիրքորոշումը պետք է փոխի։ Ի դեպ, այդպես էլ եղավ, որովհետև Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ոչ թե պարզապես հենց այդ պահին առանց բովանդակային քննության վերադարձրեց, այլ սկսեց քննություն իրականացնել։ Այս ամենը ինչ է, հարգելի գործընկերներ։ Սա քաղաքական աբսուրդ է, սա քաղաքական հետապնդում է, սա քաղաքական թատրոն է ուղղված բացառապես Նարեկ Կարապետյանի գործունեությանը միջամտելուն, ազգային ժողովում իր գործունեությանը միջամտելուն եւ ժամանակագրությունն էլ եթե գնահատեք, այսինքն նույն Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որը մի քանի շաբաթ առաջ ուներ լրիվ այլ դիրքորոշում, այսօր ունի այլ դիրքորոշում եւ դրան նախորդել էր կարծես Նարեկ Կարապետյանի քաղաքական գործունեության ակտիվացումը։ Պարոն Արտավանյան, մի ճիշտ գրկում էլի, զուտ ինձ համար որ պարզ լինի, նայեք, մի կողմից Վահագն Հովակիմյանը հայտարարում է, որ այս պահին իր տիրույթում է քննության, ԿՀՀ-ի տիրույթում է հարցի քննությունը, եւ որ միայն մանդատների ամբողջ լիազորությունը կստանձնեն օգոստոսի 2-ին։ Բայց մյուս կողմից տեսնում ենք, որ Ռուբեն Ռուբինյանը, օրինակ, մարդ է ազատում մի կարգադրությամբ։ Ոնց է ստացվում, որ նույն իրավիճակում մեկը արդեն անցել է գործունեության, մյուսին փաստացի թույլ չեն տալիս ծավալել իր լիազորությունները։ Ես կարող եմ այլ մի օրինակ էլ բերել, որ այդ ինչպես է ստացվում, որ նույն Կենտրոնական ընտրական հանձնաժողովը մի քանի շաբաթ առաջ պաշտոնապես հայտնում է, որ իրենց տիրույթում այլևս այս հարցերը չեն գտնվում, այլ գտնվելու են այլ մարմնի, դա իհարկե ազգային ժողովն է, բայց մի քանի օր անց կամ մի քանի շաբաթ անց հենց իրենք իսկ իրենց դիրքորոշումը փոխում են։ Ի դեպ, կարծես Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հենց ինքը իրեն վերաքննության կարգով բողոքարկում ոնց որ իրականացնի։ Պարոն Արտավանյան, նայեք, Հովակիմյանի ասածից ես հասկացա, որ ինչ որ մի կարճ շրջան փաստացի իրենց տիրույթում չի գտնվում։ Այսինքն մինչև Սահմանադրական դատարանի որոշման պահը, հա, որոշման պահը իրենց տիրույթում է գտնվել, դրանից հետո չէ, հիմա նորից իրենց տիրույթում է։ Ես ճիշտ եմ ընկալում Վահագն Հովակիմյանի մեկնաբանությունը եւ այս ամենը պատգամավորի կամ թեկնածուի անձեռնմխելիության ինստիտուտի նպատակի համատեքստում կցանկանայի քննարկել։ Ես այդ կարճ շրջանում պատգամավորի թեկնածուն կամ ընտրված պատգամավորը անկախության երաշխիքներ պիտի ունենա։ Ես վստահ եմ, նաև հաշվի առնելով, որ դուք իրավական բնույթի բազմաթիվ վեճեր եւ հարցեր ներկայացնող գործունեություն իրականացնող լրագրող եք, դուք հենց նաև ձեր հարցադրման բովանդակությունից դուք եւս նկատում եք, որ սա կամ իրավական ժխտողականության կամ իրավական աբսուրդի տիրույթն է։ Այն, որ Վահագն Հովակիմյանի կողմից ներկայացվող դիրքորոշումների մեկնաբանության կարողությունը ես չունեմ, կարծում եմ նաև շատ մեր այլ հայրենակիցներ եւս չունեն։ Մասնագիտությամբ շատ-շատ իրավաբաններ ընդհանրապես չեն էլ կարող ունենալ, որովհետև դա իրավաբանություն չէ, այն ինչ խոսում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ Մի պարզ վարժությամբ փորձենք բացահայտել ինչ է ինքը ասում։ Ըստ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի, Սահմանադրական դատարանի որոշմանը հաջորդող ժամանակահատվածում մինչև հուլիսի 21-ը անձինք, որոնք ընտրված պատգամավորներ են այլևս, հա, չէ՞ որ արդեն ԿՀ-ն մանդատի բաշխման կարգ է սահմանում, քանակ է հրապարակում, չէ, մանդատների, այդ ընթացքում անձինք ոչ մի անձեռնմխելիությամբ օժտվածություն չեն ունենում։ Ոչ մի։ Այսինքն անձը, որը մինչև այդ որոշումը պարզապես պատգամավորի թեկնածու էր եւ օրինակ որևէ հնարավորություն չուներ ազգային ժողովում ներկայացված լինելու, պետք է այդ հաջորդող ժամանակահատվածում չունենա պաշտպանություն, ինչպես հաղթահարած այդ շեմը ուժերի ներկայացուցիչները։ Այսինքն մի երկու շաբաթ մարդը, որը արդեն գիտեն բոլորը, որ կարող է դառնալ պատգամավոր, բացառությամբ եթե ինքնաբացարկի դիմում ներկայացնի, որևէ պաշտպանություն պետքա չունենա։ Հետո մեկ էլ, հետո, այո, իրենց տրամաբանությունը դա է, ոչ թե կարող էին, ասում էին մենք ընդհանրապես էլ առնչություն չունեինք գործընթացի հետ։ Այսինքն աբսուրդից դեպի աբսուրդ են գնում։ Իրենք ասում են, որ իրավասություն չեն ունեցել։ Եթե այն ժամանակ չունեին, հիմա էլ չունեն։ Պարոն Վարդիվանյան, կար ակնկալիք միգուցե, որ ինքը չի ստանձնելու մանդատը։ Ինչպես, մի հատ նորից։ Միգուցե կար ակնկալիք, որ պարոն Կարապետյանը հրաժարվել է։ Ես կարծում եմ նաև ոչ միայն ակնկալիք, այլ իրենք մինչ օրս էլ իրենց գործողություններով, թե իրավապահ մարմինները, որոշ իրավապահ մարմինները, թե Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, իրենց գործողություններում հստակ միտում կար, որ Նարեկ Կարապետյանը որևէ կերպ ազգային ժողովում ներկայացած չլինի։ Հիմա եկեք անկեղծ լինենք, հարգելի գործընկերներ, մինչև օգոստոսի 2-ը ազգային ժողովում ներկայացվածություն ունեցող ուժերը ինչ պետք է չէ իրականացնեն՝ կազմակերպչական բնույթի, խմբակցության կազմավորման բնույթի աշխատանքներ եւ նախապատրաստական աշխատանքներ։ Ի վերջո, դա իրենից ենթադրում է կոնկրետ ազգային ժողովի առաջին նստաշրջանի նիստերի իրականացում։ Հիմա իրենք ինչ են ասում, ոնց են փորձում մեկնաբանել։ Ասում են, գիտեք, այդ մինչև օգոստոսի 2-ը եկեք մարդկանց տանենք կալանավորենք, բայց օգոստոսի 2-ին պետք է դուրս գան։ Հենց այս աբսուրդը բացառելու համար Սահմանադրական դատարանը դեռևս 2021 թվականի դեկտեմբեր ամսին 16-19 որոշմամբ ուղիղ արձանագրել էր, որ այն անձը, ով պատգամավորի կարգավիճակ է ստանում, չի կարող լինել ազատազրկման պայմաններում։ Իր ազատությունը չի կարող սահմանափակվել։ Մեկ բացառություն կա՝ ազգային ժողովի համաձայնությամբ, ինչպես այդ գործընթացը քանիցս տեսել եք։ Հիմա Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, դատախազությունը, վստահ եմ հետագայում մի քանի ժամ անց քննչական մարմինը պետք է փորձեն Սահմանադրական դատարանի որոշումը խախտելուն ուղղված գործողություն կատարեն։ Բայց կանխավարկածը ո՞րն է, չէ՞։ Օրինակ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը անկախ սահմանադրական մարմին է, որը պետք է երևի կաշկանդված լինի ոչ թե դատախազության ցանկություններով, այլ Սահմանադրական դատարանի որոշմամբ, բայց իրավիճակը այլ է։ Բայց հիմա մինչև օգոստոսի, եթե օրինակ հիմա անձեռնություն։ Ես կարող եմ հստակ ասել, որ իրենց պատկերացումը շատերի իրավապահ մարմինների ներկայացուցիչների մասին է խոսքը, որ պատգամավորի կարգավիճակ եւ պատգամավորի կողմից լիազորությունների ստանձնումը դրանք նույնական են։ Հետևաբար, Սահմանադրական դատարանի որոշման ուժով օգոստոսի 2-ին անձը չի կարող լինել անազատության մեջ, ելնելով նրանից, որ պատգամավոր է եւ լիազորություն է ստանձնել։ Սահմանադրական դատարանը, որը պետք է լինի հենց այն մարմինը, որ այս հարցերին պատասխանող լինի, օգտագործել է ոչ թե լիազորությունների ստանձնում, այլ պատգամավորի կարգավիճակ եզրույթը։ Սա ինչ է նշանակում, որ այստեղ այն ինչ կատարվում է երեկվանից Նարեկ Կարապետյանի նկատմամբ, Դավիթ Ղազինյանի նկատմամբ, Հայկ Սուքիասյանի նկատմամբ, դրանք բոլորը իրավաբանությունից դուրս են, դրանք բոլորը իրավունքից դուրս են, օրենքից դուրս են, ողջամտությունից դուրս են, բայց ավարտ է ունենալու, վստահ եղեք։ Արդյոք նպատակը առանցքային դեմքերին, որ ինքը կազմակերպել է Հայաստանի ամենաազատ եւ անկախ ընտրությունները։ Հնարավորություն որ ունենաք, մի հատ իրեն առաջարկեք, թող բոլոր դեպքերում Սահմանադրական դատարանի որոշումը կարդա։ Որտեւ այնտեղ սահմանադրական դատանի որոշումը լրիվ ուրիշ բաներ է ասում, ի դեպ նաև հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովին էլ խիստ քննադատում է։ Երևի այդ մասը չի տեսել եւ մեկ էլ երևի թե վարչական դատարանի դատական ակտն էլ թող կարդան, անկախ նրանից որ սահմանադրական դատարանը չունեցավ այդ կարողությունը այդ հարցին դիրքորոշում նույնիսկ հայտնելու, ըստ որի Հայաստանի Հանրապետությունում կոնկրետ ընտրատեղամասում պետք է իրականացվեր վերաքվեարկություն, ելնելով այն հանգամանքից, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությանը վերաբերող այն իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել, էական ազդեցություն են ունեցել ընտրությունների վերջնական արդյունքների վրա։ Հետևաբար, եկեք իսկապես կենտրոնական ընտրական հանձնաժողովին առաջարկեք կարդալ սահմանադրական դատանի եւ վարչական դատանի դատական ակտերը։ Պարոն Վարդևանյան, հիմա դուք 21-ի օրինակով եք ներկայացնում դատախազության եւ ՀԵԿ գործողությունները։ Ըստ էության, երեկ Վահագն Հովակիմյանը օրենսգրքին էր ընտրական հղում անում 90-րդ հոդվածին, որ ընտրված պատգամավորի հետ կապված գործողությունները իրենց տիրույթում են։ Այստեղ այս օրենքի այս կարգավորման ու սահմանադրական դատարանի այդ 21-ի դեկտեմբերի որոշման միջև ինչ որ հակասություն կա, թե այսինքն այս իրավիճակում այդ դեպքում ԿՀՀ-ն ինչ պետք է անի, պետք է մերժեր այս միջնորդության քննությունը։ Այս ձեր հարցին պատասխանը տվել է հենց ինքը կենտրոնական ընտրական հանձնաժողովը այն նիստի ընթացքում, որից որևէ մեկին ձեզանից չէին հրավիրել, մեզ էլ չէին հրավիրել։ Պատկերացրեք, այսինքն քննարկվում էր Նարեկ Կարապետյանին վերաբերող միջնորդություն եւ մեր այլ գործընկերների, որը կենտրոնական ընտրական հանձնաժողովը միատոն ձայնով հանգիստ հայտնում էր, որ դրանք բոլորը վերադարձվում են։ Հիմա նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովի մոտ ինչ փոխվեց, ինչ եղավ։ Հասկանում եք, որովհետեւ ես բացարձակապես, այսինքն իրավունքի, ողջամտության սահման բացարձակ։ Ես ի դեպ այս հանգամանքը եկեք բացահայտեմ։ Դատախազության միջնորդությունը, որը քննարկվում է երեկ եւ այսօր էլ կշարունակվի, նույնն է ինչ եղել է մի քանի շաբաթ առաջ։ Հիմա կներեք, մի քանի շաբաթ առաջ, մի հատ փոքրիկ այս իրավական ողջամտություն, հա, փորձենք բացահայտել։ Ուրեմն դատախազությունը հուլիս ամսից ասում է, որ շատ կարևոր է, որ Նարեկ Կարապետյանի նկատմամբ հետապնդում, հա, իրացնեն։ Բա ստացվում է այսքան շաբաթ հետո իրանք էլի դեռ խոսում են ինտենսիվությունից, չեմ թաքցնի, նիստի ժամանակ հարց հնչեցրեցի։ Ստացվում է հուլիսի 13-ին նախորդած ժամանակահատվածը կարծես հուլիսի 1-ն է եղել, երբ ներկայացրել էին կրկին միջնորդություն նույն բովանդակությամբ Նարեկ Կարապետյանի վերաբերյալ։ Ասում եմ, բա ինչ եղավ այդ 12 օր։ Այդ չէր քանդվում երկիրը, գործը, քրեական վարույթը եւ այլն։ Հիմա էլ էլի հերիք չի, հուլիսի 13-ից հետո էլ եւս այսքան օր է անցել։ Բայց իրենք նույն տոնայնությամբ խոսում են ինտենսիվության մասին, քրեական վարույթ եւ այլն։ Դուք ինչքանով տեղյակ եք, չգիտեմ, քննարկվել է թե չէ, դատախազը օրինակ ներկայացրել է որևէ տվյալ, որ Նարեկ Կարապետյանը փորձել է այդ որ անօրինական Բացարձակ։ Հա, այս դեպքում օրինակ Ավելին ասեմ, հիմա շատ ճիշտ հարց եք տալի, այսինքն օրինակ Նարեկ Կարապետյանը իմանալով, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակայնորեն ներկայացնում է, որ իր վերաբերյալ դատախազությունը միջնորդություն է ներկայացրել եւ այլն, որը ԿՀՀ-ն վերադարձրել է, բայց դրանց չի նշանակում, չէ, իրավական տեսանկյունից, որ այդ վարույթը անհետանում է։ Նարեկ Կարապետյանը բացառապես պատշաճ վարքագիծ է դրսևորել։ Որևէ մի, նույնիսկ մեկնաբանման տիրույթում մի գործողություն չի արել, որ կարող էր անհանգստություն առաջացնել։ Չնայած դրան, նույն դատախազները, նույն տոնայնությամբ, նույն մտքերը արտահայտում են։ Ցավով եմ ասում այս ամենը, կրկին իրավաբանության հետ կապ չունի, Նարեկ Կարապետյանի նկատմամբ թիրախավորում է, քաղաքական հետապնդում է, իր քաղաքական գործունեությանը միջամտություն է։ Մի բան էլ ասեմ, Սահմանադրական դատարանը հենց այն որոշման, որը փորձում է պարոն Հովակիմյանը երեկվանից ներկայացնել, գիտեք ինչ է ասում։ Ասում է, որ ընդհանրապես պատգամավորի թեկնածուի անձեռնմխելիության հարցը երբ լսում է, ԿՀՀ, մեկ հարցի պետք է փորձեք պատասխանել։ Կարող է քաղաքական հետապնդում, հա։ Կարող է քաղաքական գործունեությանը միջամտելուն է ուղղված այս ամենը։ Եւ երբ ես խնդրում եմ, որ ԿՀՀ-ն այդ հարցը տա, Սահմանադրական դատարանի 1644 որոշումն է 2022 թվականի մարդու իրավունքների պաշտպանի դիմումի հիման վրա։ Ի դեպ, այդ որոշումը ընդունվել է իմ կողմից վկայակոչած որոշմանը կարճ ժամանակահատված անց, 16-19 Սահմանադրական դատարանի որոշման եւ որոշակի իմաստով փոխլրացնում է։ Ի դեպ, այդ որոշմամբ, որին հղում է տալիս Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որևէ հնարավորություն պատգամավորի կարգավիճակը ունեցող անձին անձնական ազատությունը սահմանափակելու հարցով չի էլ տալիս։ Դա բացառապես ԱԺ-ի տիրույթում պետք է լինի։ Ու ի դեպ դատախազությանը կարաք հարցնեք, եթե 10 օր էլ սպասեիք եւ հետո ազգային ժողովում այս հարցը բարձրաձայնեիք։ Հենա արդեն 30 օր սպասում են, է։ 30 օր փաստացի սպասում են, բայց այս 10 օրը չեն սպասում, որովհետև այս ամենը իրավաբանության հետ կապ չունի, սա բացառապես իրավական ժխտողականության, նսեմացման, քաղաքական հետապնդման վատ երևույթներ են սրանք։ Սրա բացասական հետևանքները վատն են շատ, բայց հաղթահարելի։ Նպատակը ո՞րն է արդյոք ուժեղ Հայաստանին գլխատելը, պարոն։ Դա հիմնավորում է լիազորությունները չստանձնելով, այսինքն այս հակասությունը ինչպես է, որ այստեղ կա հակասություն, դուք ասում եք, որ դրանք գրեթե նույնն են, հա, երբ որ վկայական է ստանում, որ պետք է պատգամավոր, իսկ Վահագն Հովակիմյանը ասում է, դրանք նույնը չեն։ Կներեք, ես շնորհակալ եմ, որ դուք ասում եք դա ես եմ ասում, բայց իրականում դա ես չեմ ասում, դա Սահմանադրական դատարանն է ասում, որ պատգամավորի կարգավիճակ ունեցող անձին անձնական ազատությանը միջամտել չես կարող, այսինքն ազատազրկել չես կարող, կալանավորել չես կարող, հենց Վահագն Հովակիմյանը, ներողություն եմ խնդրում իհարկե, կարող է որոշ մեր հայրենակիցների համար իրավունքի մեկնաբանման աղբյուր էլ նույնիսկ ինքը հանդիսանա։ Սահմանադրական դատարանը չի ասում լիազորությունները ստանձնած, ասում է պատգամավորի կարգավիճակ ունեցող։ Պատկերացրիք, Սահմանադրական դատարան, ի դեպ, Սահմանադրական դատարանի որոշումը նույնիսկ Վահագն Հովակիմյանի ցանկությունների դեպքում էլ ստացվում է, որ այս դեպքում դատախազությունն ու Կենտրոնական ընտրական հանձնաժողովը զուգահեռ ապօրինություն են թույլ տալիս։ Գիտեք, ձեր գնահատականն եմ ուզում։ Չէ, դա ակնհայտ է։ Այսինքն ես ուզում եմ պարզապես ձեզանից յուրաքանչյուրը մեկ հարց տա։ Նույն Կենտրոնական ընտրական հանձնաժողովն է, նույն անդամներն են հանձնաժողովի, մի քանի շաբաթ առաջ ասում են մենք վերադարձնում ենք, մենք այլևս անելիք չունենք այս հարցի հետ, կգնաք հետագայում ազգային ժողով կամ պայմանական, եթե անձը չի էլ հանդիսանալու պատգամավոր, դե էլ սահմանափակում չկա էլ, այսինքն ԿՀՀ դիմելու անհրաժեշտություն չկա։ Այս հիմքով ԿՀՀ-ն վերադարձրել է մի քանի շաբաթ առաջ։ Հիմա նույն ԿՀՀ-ն ասում է չէ, մի վայրկյան, մենք անելիք ունենք։ Ներման փոփոխությունները որպես կանոն ինչի մասին են հուշում։ Մի քիչ ուրիշ երևույթների։ Երբ որ ԿՀՀ-ն մերժեց, դատախազությունը դրանից հետո ինչ գործողություններ է ձեզ հայտնի արել։ Շատ հետաքրքիր հարց եք տալի։ Պատկերացրեք, միջնորդություններ բերե դատախազությունը, դրանից հետո այդ միջնորդությունը ամբողջ ծավալով մեր գործընկերները, որոնք Word-ից օգտվում են, կհաստատեն, այսինքն copy են արել դա, այնուհետև paste են արել դա։ Կներեք արտասահմանյան տերմինի համար եւ նույնությամբ բերել են։ Այսինքն դատախազությունը ոչ թե բողոքարկել է ԿՀՀ-ի վերադարձնելու որոշումը, ոչ թե ինչ որ իրավական միջոց է ձեռնարկել, նույնությամբ մի քանի օր անց բերել ներկայացրել է։ Այսինքն ոնց որ սենց անալոգիա փորձեմ անել, հա, պատկերացրեք դուք մեկին մի առաջարկ արել եք, ինքը մերժում է, նույն առաջարկը նորից բերում եք, ասում եք հիմա մի մերժի, ու իրենք տենց են անում, էլ չեն մերժում։ Պարոն Վարդևանյան, ինչ ընթացակարգով է ազգային ժողովը պատգամավորին մանդատից զրկում եւ արդյոք ԿՊ-ն ուներ բավականաչափ Բավականաչափ ձայները ունեն, պարզապես դիմող սուբյեկտը լինում է գլխավոր դատախազը եւ այն լինում է դռնբացության կարգով։ Այստեղ ոնց նկատեցիք, դատախազությունը հատուկ պնդեց նիստի ընթացքում, որ միջնորդության քննությունը իրականացվի դռնփակության կարգով, այսինքն մեղմ ասած այդքան էլ ցանկություն չունեն, որ նշվածը բոլորի հանրության աչքի առաջ ներկայացվի, որ օրինակ ներկայացվում է մի միջնորդություն, գրված իբր Նարեկ Կարապետյանին վերաբերող, ներկայացրել են 1000 թերթ կից նյութ, որտեղ ոչ միտեղ Նարեկ Կարապետյան մարդ չկա։ Ի դեպ, միտեղ Նարեկ անուն կա հիշատակված, բայց պարզվում է դա էլ Նարեկ Կարապետյանի մասին չի։ Հիմա կուզեմ մի հատ նորից հստակեցնեք, այսինքն ստացվում է, եթե անգամ այս համաձայնությունը ԿՀՀ-ն տա, որը դուք գնահատում եք ապօրինություն ամեն դեպքում։ Ամբողջը երեկվանից սկսած նա ապօրինություն։ Ամեն դեպքում դուք ասում եք, որ օգոստոսի 2-ին արդեն պետք է ազատ նշվածը ոչ միայն ես գտնում եմ, որ անհապաղ երեկվանից, որովհետև պատգամավորի կարգավիճակը երեկ տրվել է։ Այլ հարց, որ ես կարող եմ հայտնել, որ տվյալը, որը ունեմ այս պահի դրությամբ, իրավապահ մարմինների մեկնաբանման տիրույթում օգոստոսի 2-ն է դիտարկվում որպես այդ ժամկետ։ Բայց դուք կարծում եք, որ երեկվանից պետք է Իհարկե, որովհետև պատգամավորի կարգավիճակը տրվել է, որ պատկերացնեք, երեկ Դավիթ Ղազինյանը, Նարեկ Կարապետյանը, Հայկ Սուքիասյանը բոլորը ստացել են մի հատ փաստաթուղթ, վրան գրված վկայական ազգային ժողովի պատգամավոր։ տակը կա պարոն Հովակիմյանի ստորագրությունը եւ գրված է տրվել է 21.07.2026։ Այնտեղ ի դեպ գրված չի, որ ուժի մեջ է մտնում օգոստոսի 2-ին։ Գրված չի, որ այս վկայականը վերցրեք, բայց սա ոչ մի ուժ չունի։ Այ օգոստոսի 2-ին նոր ուժ կունենա։ Այսինքն սա նույն այն իրավիճակն է, առանց պատշաճ ընթացակարգի պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվում, այսինքն առանց անձեռնմխելիությունը հաղթահարելու, դա հետապնդումը բացառող հանգամանք է։ Հիմա այս ամբողջ գործընթացը ձեր օգտին չի, ստացվում է, որ խախտումով անձեռնմխելիությունը հաղթահարում են եւ դա քրեական հետապնդում։ Դուք դատավարական բնույթի, այսպես ասած, փաստարկի տիրույթում եք նայում։ Մի երևույթ, որը ակնհայտ բիրտ կերպ ապօրինի է, երբեք օգուտ որևէ մեկին չի կարող լինել, որովհետև մենք եթե վերցնում ենք իրավաընկալումը իրավունքի գերակայության, նույնիսկ եթե փաստաբանի դիրքերից դա դատավարական լավ փաստարկ կարող է լինել, դա չի կարող ընդունելի լինել, որովհետև մենք խոսում ենք հանրային իշխանության մարմինների մասին, մենք խոսում ենք ԿՀՀ-ի մասին, մենք խոսում ենք դատախազության մասին, այսինքն մարմիններ, որոնք պետք է սահմանափակված լինեն մարդու իրավունքներով, որպես անմիջականորեն գործող նորմեր, բայց հենց ճիշտ հակառակն ենք տենում դրա փոխարեն։ Մի հարց էլ էլի, պարոն Վարդևանյան։ Վերջին հարցը, եթե կարելի է։ Եթե Ուղղակի հեսա նիստն է մեկնարկելու, գործընկերներին ըստ իրավապահների մեկնաբանության օգոստոսի 2-ն է համարվելու պատգամավորների ազատության մեջ լինելու այդ պայմանի Ոչ թե իրենք դա դիտարկում են որպես սահմանադրական դատարանի որոշմամբ արձանագրված պարտադիր վավերապայմանի ապահովման ելակետ, կարգավիճակը իրենք այդ օրն նույնացնում են լիազորությունների ստանձնման հետ, որը ինքնին աբսուրդ է, որովհետև կա պատգամավորի կարգավիճակ եւ դրան հաջորդող լիազորությունների ստանձնման փուլ։ Սահմանադրական դատարանի 16-19 որոշման եզրափակիչ մասում ուղիղ գրված է պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելու պահից։ Չի ասում պատգամավորի լիազորությունների ստանձնման պահից, ասում է պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելու պահից։ Պարոն Վարդևանյան, 2021-ի դեկտեմբերին, երբ ազատ արձակվեցին Հայաստան ֆրակցիայի պատգամավորները, այս իրավիճակը չստեղծվեց, որովհետև արդեն նրանց լիազորությունները ոնց որ դա էր խնդիրը, որ այս նույն մեկնաբանության Բայց հաշվի առնելով, որ դիմումը սահմանադրական դատարան այն ժամանակ ներկայացրել էի ես, այն ժամանակ նախորդիվ մինչև ազգային ժողովի նիստը նման դիմում միջնորդություն ներկայացվել էր, որ հաշվի առնելով ազգային ժողովի պատգամավորի վկայականը, անձինք պետք է արդեն ազատ արձակվեն։ Դատախազությունը այդ մեկնաբանությունը չէր ընդունել եւ դատախազության մեկնաբանությունը չընդունելը, իմ նույն նախկինում ներկայացված դիմումը եւ այլն, բոլորը ներկայացվել էին սահմանադրական դատարանին։ Եւ այն կառուցվածքը փաստարկների, որը ներկայացվել էր, վերաբերում էր հենց դրան, որ կարգավիճակը ստանալու պահից պետք է լինեն ազատության մեջ։ Դատախազությունը ինչպես էր հիմնավորել։ Դատախազությունը գտնում էր, որ քանի որ մինչև պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելը անձանց նկատմամբ քրեական հետապնդում կա, հետևաբար նշանակություն չունի, թե ինչ է եղել դրան հաջորդած ժամանակահատվածում։ Եվ սահմանադրական դատարանը ուղիղ արձանագրեց դատախազության մեկնաբանման հակասահմանադրական լինելը։ Հակասահմանադրական լինելը, ի դեպ, տիկին Մամուլյանը թույլ չի տա խաբեմ, այդ ժամանակահատվածում նաև դատախազության ներկայացուցիչներից թե Արթուր Դավթյանը, թե Գևորգը Բաղդասարյան իրենց անհամաձայնությունն էին արտահայտում սահմանադրական դատարանի նշված որոշման հետ, բայց որոշումը իհարկե կատարվել էր։ Հիմա էլ փաստորեն Աննա Վարդապետյանն է անտեսում ՍԴ որոշումը։ Բավարար դեռևս այդ արձանագրումը բավարար տվյալ դեռևս չունեմ, կհիմնավորեմ ինչի համար, որովհետև Դավիթ Ղազինյանի դեպքում գործը ուղարկեցին դատարան մինչև վկայականների տրամադրումը։ Բայց դա ինչ է նշանակում։ Դա Նարեկ Կարապետյանի վերաբերյալ։ Ոչ մի մարմին չկա, որ Դավիթ Ղազինյանի մասով գործը Այս պահի դրությամբ նաև թույլ տվեք նշված տվյալը բացահայտեմ, Դավիթ Ղազինյանի գործը երեկ ուղարկվել էր ռեկորդային արագությամբ հակակոռուպցիոն դատարան, արդեն տեղի է ունեցել մակագրումը, կա դատավորով, որ պետք է քննի Դավիթ Ղազինյանի գործը, Լևոն Պետրոսյանը, արդեն ներկայացվել է հրատապ միջնորդություն, որ վարույթ ստանձնելու, դատական նիստ նշանակելու եւ Դավիթ Ղազինյանի խափանման միջոցի անհապաղ վերացման վերաբերյալ հույս ունենանք, որ չնայած դատավարական կնճռոտ սահմանափակումներին, մենք կունենանք իրավիճակ, որ անհապաղ նիստը կգումարվի։ Ես ներողություն եմ խնդրում, Հայկ Սուքիասյանի դեպքում տեղեկացված եմ, որ պաշտպանը եւս միջնորդություն ներկայացրել է դատախազությանը, բայց դեռևս պատասխանը չկա, ես դրա համար էի ասում, անտեսելու վերաբերյալ տվյալը եւ դիրքորոշումը երևի թե հենց այսօր արդեն կարձանագրեմ, երևի օրվա վերջ։ Հովակիմյանը ասում էր, որ այլ միջնորդություններ կան այլ անձանց մասով ԿՀՀ-ում, որոնք վերադարձվելու են։ ձեր կուսակցությունից կան, տեղյակ եք։ Ճիշտն ասած, դուք ավելի լավ եք տեղեկացված իր հայտարարություններից, քան ես։ Անկեղծորեն, ես չեմ հետևել եւ մեծ ցավ եմ ապրում դրա համար։ Ներողություն եմ խնդրում, 2 րոպե ես ընդմիջում ունենամ ու բարձրանանք։ Փաստական հիմքը ամեն դեպքում, փաստական հիմք չի ներկայացրել այս երկրորդ անգամ անձեռնմխելիությունը քննարկել, բայց նոր իրավական հիմք։ Տեսեք, նույն միջնորդությունը ըստ էության երկրորդ անգամ հարուցելու դեպքում դրանք կամ վերադարձվում են, կամ առանց քննության են թողնվում։ Սա իրավական աքսիոմա է։ Բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովում կան կենտրոնական ընտրական հանձնաժողովի աքսիոմաներ։ Դրանք իրավական հիմք չենք կարա դիտարկենք այս իրավիճակը, որ այս պահից արդեն Տիկին Մամուլյան ներկայացրել է միջնորդությունը 2026 թվականի հուլիսի 13-ին։ Հուլիսի 13-ը եւ հուլիսի 21-ը իրարից բավականին տարբերվող են։ Հետևաբար, քանի որ դատախազությունը ներկայացրել էր հուլիսի 13-ին, դատախազության հուլիսի 13-ի բովանդակությամբ միջնորդությունը ենթակա է մերժման։ Վերջնական չեն ամփոփվել արդյունքները ընտրության։ Հա, այսինքն դատախազությունը հուլիսի 13-ին Երբ էին ամփոփվել վերջնական 14-ին է, բայց սա դեռ վերջնական որոշումները ամփոփումը, վերջնական ամփոփումը, Սահմանադրական դատարանի որոշումը եղել է հուլիսի 5-ին։ Հա, Հուլիսի 5-ին կամ 4-ին։ Դրանից հետո նոր իրավական հիմք է ըստ ԿՀ-ն ամփոփել է մանդատների տրամադրումը հուլիսի 21-ին։ Դատախազությունը ներկայացրել է հուլիսի 13-ին։ Իրադարձությունների այս շղթան հավասար է ապօրինության, իրավունքի ժխտողականության, պրիմիտիվ քաղաքական հետապնդման։ Կներեք։ Կվերադառնամ։ Հարգելի հետևորդներ, դուք հետևում էիք Նարեկ Կարապետյանի պաշտպան Արամ Վարդևանյանի ճեպազրույցին։ Քիչ անց Կենտրոնական ընտրական հանձնաժողովը փակ նիստում կքննարկի Նարեկ Կարապետյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու եւ ազատությունից զրկելու վերաբերյալ գլխավոր դատախազության միջնորդ։